Ացրեցի։ Եթե տեսնեմ, ահա, ոնց որ թե նորից միացանք, մի վարքյան համոզվեմ, որ ես անգամ կապը կամ մի վարքյան։ Հա, ոնց որ թե միացանք նորից, ահա, կներես Վարդինե ջան, մի հատ համոզվեմ, որ չենք անջատվելու նորից, ես կապերը շատ ահավոր այնձ մոտ, ես վերջերս, ես մի քանի օրը ահավոր կապը։ Չէ, ես կխնդրեի Վարդինե ջան, որ դու սկզբից սկսեիր, որովհետև ես կարծում եմ, որ բավականին երկար ժամանակ էր ընթացել, ես վերջում նկատեցի, եւ ես կուզենայի, որ քո ամուսնու մասին պատմությունը, ինչ որ դու ասացիր, բոլորս իմանայինք, եւ դրա համար կխնդրեի քեզ, որ նորից ասեիր քո ամուսնու մասին պատմեիր, մենք քեզ շատ ուշադրությամբ երկրորդ անգամ էլ կլսենք։ Լսում ենք քեզ։ Ամուսինս Աֆրիկյան Վահագը 2010 թվականից Հաղապահ զորքերում անցել է աշխատանքի որպես կրսեր սերժանտ գնդացրորդ։ Բավականին շատ սիրում էր իր աշխատանքը, նվիրված էր զորամասին, ընկերներին։ Ամենամեծ նվիրումը, որ ուներ Վահագը իր մեջ, եւ ես միշտ բարձր եմ գնահատել, դա իր անմնացորդ նվիրում էր ընկերներին։ Խաղապահ առաքելությունները իրականացրել Լիբանանում, Կոսովոյում, Աղվանստանում, Գերմանիայում։ Քարորիա պատերազմին է մասնակցել Վահագը, եւ սեպտեմբերի 27-ին, երբ պատերազմը նորից Վահագը մեկնեց ընկերների հետ, շատ քիչ ժամանակահատված էր տված, հա, երբ որ ամեն անգամ զանգահարում է, շատ քիչ ենք կարողանում խոսել։ Վերջի անգամ, երբ զրուցեցի Վահագի հետ, դա հոկտեմբերի 9-ն էր, երբ ասեց, որ իրեն քադրութում են։ Ամենա ինձ անհանգստացրող իր զրույցը եղավ այն, երբ որ ասեց, Վարդին, պետքա ուժեղ լինես։ Հենց այդ պահին ես զգացի շատ անհանգստություն եւ տագնապ, դա եղավ մեր վերջին խոսակցությունը։ Ուզում եմ խնդրել բոլոր ունասեմ հայտնել քեզ Վարդինե ջան, մեր բոլորի անունից, բոլոր մեր դիտորդների անունից, իմ հետևորդների անունից եւ մեր անունից քո կորուստի համար, ես հասկանում եմ ինչքան մեծ ցավ ես դու ապրել, եւ բարձր եմ գնահատում, որ դու շարունակում ես ապրել եւ քո երեխաների համար ձգտում ես, որպեսզի նա բարեկեցիկ կյանք կարողանաս ապահովես, լինելով արդեն միայնակ մայր։ Շարունակի Վարդինե ջան։ Այո, շատ դժվար է, բայց հայ կնոջ կերպարը ինձ համար դա մի ուրիշ վեր զգացմունք է, զգացողություն է։ Ուզում եմ նաև խնդրել բոլոր հայ կանանց, մայրերին, քույրերին, որ ունենան ուժ, որպեսզի կարողանան հաղթահարել անհաղթահարելին։ Ես գիտեմ, որ բոլորի համար է դժվար, երբ որ կարոտում ես քո սիրելին, բայց ուզում եմ, որ ապրենք, որպեսզի ապրեցնենք մեր երեխաներին, մեր սերունդներին, որովհետև նրանք մեզ են նայում, մեր յուրաքանչյուր ժպիտը, մեր յուրաքանչյուր քայլը իրենց ստիպում է, որպեսզի ապրեն։ Եվ եթե Քրիստինա ջան թույլ կտաս, մի փոքրիկ հատված իմ գրառումներից ընթերցեմ։ Իհարկե, խնդրեմ, շնորհակալ կլինեմ։ Այո, այն ուժը, որ թողել ես քեզանից հետո ինձ թևեր կտա ապրելու և պայքարելու հանուն մեր որդիների ապագայի, դու մեր ապագան շատ գունեղ և լուսավոր ես պատկերացրել, երազանքներ ունեիր, որոնք ես պետք է և պարտավոր եմ իրականացնել, իմ հպարտ և անկոտրունքած սերժանտ, քո խոսքերն իմ սրտում են և իմ մտքում։ Ես պետք է պայքարեմ, որ ապրեցնեմ քեզ իմ հուշերում և երազներում։ Դու ապրում ես մեզ հետ, մեր կողքին։ Ես այդ ուժն ամեն օր բացվող արևածագի հետ եմ զգում։ Կյանքը հայրենիքի նվիրած զինվորիկին իրավունք չունի ընկրկելու։ Հպարտությունն ու ուժը ինձ ուղեկից կլինեն, որ կարողանամ շարունակել քո բարի գործը, իմ բարի Վահագ։ Հավերժ փառք ու պատիվ քեզ, իմ սերժանտ։ Քո կինը լինելով պատիվ ունեմ ապրել հպարտ և լինել ուժեղ, դաստիարակել երկու հրաշք որդիներիդ, նրանք մեր շարունակությունը։ Խոսերը երկնքից ինձ ուժ է տալիս։ Հավերժ փառք քեզ, հավերժ փառք մեր բոլոր զինվորներին։ Վայ, Վարդինե ջան, դու ինձ իսկապես լացացրեցիր եթերում։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, որ մեր կողքին է Քրիստինա ջան, իրոք դա մեզ ապրեցնում է, և խնդրում եմ բոլոր մայրերին,
լինենք համբերատար, ունենանք ուժ, դա մեր հայ կանանց գենի մեջ է, այսպես ասեմ, հայ կինը ի սկզբանե իր փխրուն ու սերին կարողացել այդ դժվար պարտականությունները վերցնել և հպարտորեն շարունակել մինչև է, շատ դժվար է, բայց պետք է կարողանանք պայքարել, որ ապրեցնենք, շնորհակալ եմ շատ. Ես էլ եմ շատ շնորհակալ Վարդինե ջան, իդեպ ինչպես արդեն նշեցի, Վարդինեն զոհված զինծառայողի ուրեմն կին է եւ նա դիմել էր մեզ, չնայած որ մեր ծրագիրը նախատեսում էր օգնել զինծառայություն անցած եւ վիրավորված զինվորներին, սակայն մենք բացառության կարգով նաեւ կարող ենք օգնել այսպիսի ընտանիքների, երբ որ մենք տեսնում ենք այդ կանչը ձգտում առաջ մղվելուն, մենք պարզապես պարտավոր ենք նրանց օգնել եւ դրա համար Վարդինեն օրինակներից մեկն է, որ ես շատ ուզեցա որ դուք տեսնեք, թե ինչպիսին է մեր կանայք, որ պակաս տղամարդկանցից պակաս նպատակ այն առաջընթաց գրանցող չեն, իրանք էլ կարող են եւ արժանի են այն տղամարդկանց, որ մենք ունենք։ Շնորհակալություն քեզ Վարդինե ջան, քնոման կանայք իսկապես շատ մեծ գովասանք են արժանի։ Շնորհակալություն շատ։ Իսկ ես կցանկանամ խոսքը տամ մեր Գրիգորին, Գրիգոր ջան, խնդրում եմ քեզ, եթե կարող ես զրուցի մեզ հետ, պատմի մեզ քո մասին, որպեսզի մենք լսենք նաեւ քո պատմությունը։ Մերսի շատ Քրիստինե ջան, որ թույլ տվեցիք մասնակցել։ Կուզեի խոսել։ Մենք շատ ուրախ ենք, որ դու մասնակցում ես, Գրիգոր ջան, լսում եմ քեզ։ Իմիջալուց մեր ամենապարտաճանաչը, զանգերի մեջ ամենապարտաճանաչը դու ես եղել։ Վարկյանական վերադարձել ես իմ զանգերը, երես զարմացած եմ մնացել, ասել եմ բրավո։ Լսում եմ քեզ, Գրիգոր ջան։ Կուզեի խոսել պատերազմի հատվածներից այն փաստի մասին, որ ինձ տվել էին որպես վաշտի հոգևոր ակտիվ, եւ ամբողջ պատերազմի ընթացքում իմ ընկերներս ամենակամից տեսնելուց հարցնում էին, ինչ ես մտածում, ասում էին ամեն ինչ լավը լինելու, հանկարծ դուքներ չկորցնեք, նույնիսկ երբ տեսնում էինք, թե ոնց են մեր ընկերները մահանում, ասում էին նույնիսկ չկորցնեք, չմտածեք լավը լինելու ամեն ինչ, եւ այդպես բոլորի ասենց մոտիվացիայի տալիս նրանց։ Այսինքն լույս էիր բերում բոլորի մեջ, որ ամեն ինչ լավա լինելու, առաջ ենք գնալու, միասնական ենք լինելու, Աստված մեզ պաշտպանելու է։ Գրիգոր ջան, իմիջիալոց Հայկին մեր բուժակի հետ, որ խոսում ենք, որ ասում էր, ես ուզում եմ իմ կյանքով լույս բերեմ, Գրիգորը հենց այդ օրինակն է, որ ինքը արդեն նույնիսկ պատերազմի ժամանակ իր կյանքով, իր ապրելով, իր ուժով, ներքին լույսով արդեն բոլորին կյանքը տվել։ Այսպես ասեմ, այսպես ասեմ, ամեն անգամ, երբ տեսնում էին նրանք իրենց ընկերները, որ մահանում են, տենց տխրում, ոնց որ հույսները կորցնում էին, ասում էին, արի մեր համար մի հատ աղոթք է, էլի մեզ ուժ տուր, էլի, ու ասում էին, անպայման չի, որ ես աղոթեմ, անպայմանը դուք հավատաք ու դուք ձեր խոսքը ուղեք Աստծուն, ու այդպես չեմ կարող ուղղակի հաշվել, թե քանի անգամ Աստված ինձ փրկեց մահից, որովհետև ամեն անգամ իմ դիրքն ենց էր գտնում, որ ամեն անգամ կրակելուց իմ վրա էին կրակում եմ առաջնահերթ ամեն օր, ու ուղղակի, որ հետո հրամանատարները գալիս տեսնում էին, զարմանում էին, թե ես ոնց եմ ողջ մնացել, որ ինձ ոչ մի բեկոր չի կպել։ Աստուն փառք, փառք Հիսուսին քո կյանքի համար, Գրիգոր ջան։ 1000 փառք։ Եվ այդպես, որ իսկ հոկտեմբերի 29-ին, որ վիրավորվեցի, այսպես ասած գիշեր էր, մի հատ ծառ կար, որ այդ անոթաչուներն էլ թռչում էին նրա գլխի վերևով, որոշեցի ծառի տակ գնամ, պահկվեմ, որ հանկարծ չտեսնամ, մոտակայքում մենակ ես էի, էլի, ոնց որ Աստված մեջ խոսար, էլի, ասես չգնաս հանկարծ այնտեղ, ասեցի լավ չեմ գնա, ու 5 րոպե հետո ուղիղ այդ ծառի վրա կրակում են, ու ես ունկերս վիրավորվում ենք, ոնց որ չեմ զգում, էլի մոտ մի րոպե կներես, քեզ պիտի ընդհատեմ, որտեղ շատ կարևոր բան ես հիմա ասում, ես չգիտեմ դու հասկանում ես թե չէ, բայց հոգևոր առումով մի հատ դու ես արձանագրում, քեզ հետ Սուրբ Հոգին ա խոսել, եւ քեզ թույլ չի տվել, որ դու գնաս ուղիղ մահվան բերան, ա փառք ես Տեր Աստված, իսկապես որ քո կյանքը հրաշքով պահված կյանք ա, Գրիգոր ջան, շատ անգամ նրա տենց եղել, եւ դու ունես ուսերիդ պարտավորություն, դու պիտի դրա մասին բոլորին պատմես, որպեսզի մյուսների կյանքում էլ բացվի այդ դռները, որ Աստված իրանց կյանքում էլ այդ հրաշքները կատարի ըստ իրենց հավատքի, ու ասեմ քեզ, Գրիգոր ջան, քեզ համար դա կատարվել է ըստ քո հավատքի, որտեղ դու Աստծուն տեսել ես որպես քո ապավեն,
Շարունակիր Գրիգորյան, շատ ուրախալի լսում եմ քեզ։ Ու միջև այդ իմ վիրավորվելը։ Իմ սիրելի թեման այ դեպ ասեմ, ես հոգևոր մարդ եմ, եթե չգիտեք, ես հոգևոր վիդեոներ եմ անում։ Շատ ես լսել եմ, որ շատ զինվորներ նույնիսկ հենց պատրիազմից առաջ եւ հետո լսում են, լսել են իմ աղոթքները, նույնիսկ իմ ընկերներից մեկը ճանապարհին պապուտնիկ էր վերցրել մի զինվոր, որ նստել էր, հետո խոսք էր գնացել իմ մասին ու ասել էր այդ աղջկա վիդեոներով, ես այնքան հավատք էի մեջ ձեռք բերել, որ ուրեմն երբ որ նստած էի հրամատներում, ես անթադ հիշում էի իր աղոթքները, ես հիշում էի իր քարոզները, եւ իմ հավատքը ուժեղանում էր, եւ Փառք Աստծո ինքը ողջ առով ջերմ էր վերադարձել, երբ որ ինձ պատմեց դա ՋԿԲ Իմ ընկերներից մեկը, որ միսիոներ է այսօր Սյունիքում, նա զանգեց ու ասեց, Քրիստինա ջան, այս սենց կարևոր բան է կատարվել։ Եվ ես ուզում եմ դե զինվորի հետ խոսես։ Ես երբ որ խոսեցի, այնքան ուրախացա, որտես հասկացա, որ Աստված իմ միջոցով շատ զինվորների հետ գործ է կատարել։ Եվ ես ավելի շատ ցնծում եմ, որ Աստված անմիջապականորեն քո հետ այդ գործը կատարի, Գրիգոր ջան, ու քեզ թույլ չի տվել, որ գնաս այդ ծառի տակ, որտեղ քեզ մահ էր սպասում։ Ինքը փրկել է քո կյանքը։ Բացի դրանից, էլի լիքը դեպքեր է եղել։ Լսում եմ, շատ ու շատ էր, պատմի։ Այսպես ասած, իմ համար հանգիստ նստած եմ, մեկ էլ ոնց որ էլի ներքանատարի մոտ ու ասած ուղակի կողքերս էլ լիքը մարդիկ կային, էլի ասած ուղակի կանգնում ու գնում եմ հրամանտայից մոտ, կանգնում եմ ու ոչ մի խոսք չեմ խոսում, մեկ էլ ուղիղ 5 րոպե հետո տեսնում եմ, որ այդ իմ կանգնած տեղի վրա կրակել են, որտեղ որ ես մնում եմ։ Oh my god։ Որտեղ որ ես կանգնած եմ եղել, հենց այդ նույն տեղը կրակել են ու մնացած ով որ եղել է տեղ, սաղ վիրավորվել են։ Վարդնից ավելի բետար դու ես հիմա ինձի լացված ընկերքության։ Ես ինչ հետաքրքիր պատմություններ է իսկապես եղել։ Ես դու հրաշք ես պրոստը, ես քեզ շատ մի հատ առանձին եմ կանչելու, ու դու մանդրամաս եմ պատմես ես դեպքերը, որ իսկապես ես չես պատկերացնի ոնց եմ ուրախանում, որովհետև տեսնում եմ Աստծո ձեռքը մեր զինվորների վրա, այս Աստծո ձեռքն է, որ փառք իրան։ Պատմի, Գրիգոր ջան, հետո։ Ու այդպես որ տեսնում եմ վիրավորվել եմ, որ ես եմ էլի մոտակայքում մնում, որ օգնեմ, մեկի վնասվածքը նենց է լինում, որ չի թողնում շարժենք իրան, շատ ծունկը վնասված արնում, չի կարողանում ցավին դիմանալ, ասում է թողեք, թող դրան սրսկեն, նոր տանեն։ Այն մյուսը ավելի թեթև էր, ասեցի, լավ, ես այն մյուսին կօգնեմ, միջով քեզ կան սրսկեն։ Ոնց որ էլի տենց բանացի գնացի այն մյուսին օգնեցի, տարա միջով այդ առաջին բուժողության կետը, հետ գալուց տեսնում եմ այդ որ ասել էր թողեք ինձ մի բանը, ինձ մի տարեք, ինքը արդեն երկրորդ անգամ իր վրա էին գրակում ու ինքը մահանում է։ Այդտենց չեմ կարող ուղղակի պատմեմ, թե քանի անգամ ա եղել այդ ամեն ինչը, որ կատարվել է, ու էլի որ հենց վիրավորվեցի, ես չէի զգացել, որ վիրավորվել։ Դու որտեղից ես վիրավորվել, Գրիգոր ջան։ Ցնկից ներքև ազգայացած չեմ զգում, մկաններա դա նյարդային համակարգը վնասվելա։ Լսի քեզ ինչ եմ ասում, Աստված վերականգնելու է այդ մկանները, Աստծո անհամար անհնարին ոչինչ չկա, դու հրաշքներ ես տեսնելու քո կյանքում, դու մենակ շարունակի հավատալ, հավատքը ուժեղացրու ու չես պատկերացնի, ես քեզ կանչելեմ, թե վկայություն տաս, դու քայլելու ես ու քո ոտքը ամբողջովին աշխատելու է, հավատա կտեսնես լինելու է, չէ՞, Սառայի պես մի ծիծաղի։ Երբ որ Սառային ասում են, սենց ալինուն գծի ծաղում էր, ու Աստված ասաց, ինչի՞ չես հավատում, ես միչի մի թե ինձ համար անհնարին ինչ որ մի բան կա։ Անհնարին ոչինչ չկա, Գրիգոր ջան, հավատքը տամուր պահի։ Ես հավատքով եմ դրել։ Քեզ բերել ասել աստ այդ հավատքը քեզ դեռ շատ հեռու տանելու։ Դու ուղակի Աստծո խոսքին, ոնց որ կատարել ես իր խոսքը, քեզ ինչ ասել է արել ես, եթե դու ուղակի լսես իր խոսքը ու կատարես, հավատա ինքը քեզ դեռ շատ բարձուկների եւ շատ հեռուներ տանելու։ Ես մոտավոր 5 ժամ վիրավոր այդպես մնացած եմ եղել ու որ ընկերներս էին խոսում են, ես այնպես նորմալ չեմ հիշում, էլի շոկային վիճակ է եղել մոտս, ասում եմ դու մենակ մի բան էիր անում, Աստված էիր անում, թթ կանչում ու յարուն կորցրել, ոնց որ անթադ գիտակցությունս կորցնում էի ու հետ էի գալիս, այնպես ինքներ կողից անթադ գողում բան անում, ով որ ինձ օգնել է, էլի դուրս գան, որ չի զգացել, որ վիրավորվել եմ, հելը վազեցի ու մեկ էլ զգացի, որ ոդկս մի բան են չէ, էլի ու ընկնում էի, ինքը եկավ ու իրան գցեց թևից ա, բայց ինքն էլ էր վիրավոր, էլի։ Ու այդպես, որ հենց հասանք արդեն առաջին բուժողության կետը, որ աշկերտս մի բան վազեցի, տեսա արդեն ապահով տեղում եմ, ասեցի, վսյո, հանգիստ, կարամ հանգստանամ մի քիչ, ու ասեցի, ես կգնեմ մի քիչ արդեն։ Այստեղ չգիտեմ, սիրելի հայրենակիցներ, նկատեցիք մի բան, որ Գրիգորը ասեց, ես վիրավոր էի, բայց իմ ընկերը եկավ ինձ օգնեց, որը նույնպես վիրավոր էր։
մեկ ինչ է կատարվել պատերազմի դաշտում, ինչպեսի եղբայրասիրություն, ինչպեսի անձնվիրություն է եղել, ինչպես են իրանք իրար պաշտպանել սիրելի արինակիցներ։ Եվ արդյոք մենք այսօր Սփյուռքում լինելով չենք կարող օգնենք այս երիտասարդներին, արդյոք չենք կարող մենք նրանց կյանքի մեջ ինչ-որ մի բան անենք, ինչ-որ մի տեղ տանենք, մանավանդ որ նրանց մեջ կան այնպիսին, ինչպիսին Գրիգորն է, ինչպիսին են բոլոր հյուրերն են, բոլորի անունները ասել Հայկը, Հրաչը, Վարդինեն, Գրիգորը, Անդոն, բոլորը, բոլոր այս տղաները, ինչպիսի հրաշք են, եւ ես ուզում եմ որ դուք նրանց տեսնեք ու հասկանաք թե ում համար եք դուք ինչ անում, որպեսզի հասկանաք որ նրանք իսկապես արժանի են, իսկապես արժանի Աստծո զավակներ են։ Գրիգոր ջան, ես ուզում եմ Անդոյին էլ ասենք, ես հասա կարող եմ։ Մի բան էլ ասեմ ու ասա Գրիգոր ջան, ասա։ Երբ որ վերադարձա արդեն Երևանում էի, ասենց ասած բացի այն որ հերթով իմանում էի, որ իմ ընկերները մահանում են, հերթով իմանում էի, զանգեցի եղբորս ու ոնց որ ինքը չվերցրեց, այլ ուրիշը վերցրեց ու ասեց, որ ինքը մահացել է ու ինձ էլ չէին ասում այդ դրա մասին, արդեն որ իրան բերել են Երևան բան, այդ ժամանակ եմ իմացել ու որ առաջնահերթը չեմ նայել վիրավորեմ, թե կարում եմ չեմ կարում քայլեմ, զանգել եմ մամայիս, ասել եմ արի ինձ վերցրա, ես պիտի գնամ ստեղից։ Ու այտենց մի ձև քայլելով տոտիկ-տոտիկ գնացե հասել եմ եղբորս ընտեսը վերջին անգամ, որ հաջողություն անեմ։ Ես իսկապես դժվարանում եմ ինչ-որ մի բան ասեմ հիմա, Գրիգոր ջան։ Ես հասկանում եմ, որ դու հիմա այնպես թեթև ես ուզում մատուցես, երբ մենք զրուցեցինք, ասացիր դաժան բաներ են, բայց ես խնդրեցի, որ դու պատմես, բայց իսկապես դաժան են։ Ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր թեմա շատ ցավալի ես ամենի մասին խոսել եմ։ Ես փորձում եմ, ես իսկապես այդ ցավը չեմ զգացես, փորձում եմ հասկանալ, ես ցավում եմ քո եղբոր մահվանկապակցությամբ եւ մխիթարությունն եմ կանչում Աստծո մխիթարությունը ձեր ընտանիք եւ քեզ վրա։ Ուրեմն քո պարտավորությունը ավելի շատ է։ Պարտավորությունս մեծ է, քանի որ ես պապիկիս, տատիկիս միակ թորնիկն եմ, ասենք ասած արդեն մնացել, որ պետք է իրանց պահեմ հոր եղբորս հետ միասին։ Ես ու եւ փոքր եղբայրս ենք իրանց հույսը մնացել։ Ճանեմ, որ կա։ Եվ դու հյոգ պիտի տանես նաև քո փոքր եղբորդ համար, որ լավ օրինակ ծառայես նրան իր կյանքը ճիշտ առաջնորդվելու։ Ես իսկապես, եթե ինչ-որ մի բանի կարիք ունենաս, Գրիգոր ջան, իմացի, ես ու իմ բարեգործական ընկերությունը քեզ ամեն ինչով կաջակցենք։ Դու իմ վրա շատ խորը տպավորություն թողեցիր, հատկապես քո հավատքը։ Գրիգոր ջան, իսկապես բարք Աստծուն քեզ համար եւ Աստծո մխիթարության հոգին է նույն Սուրբ Հոգին, որ քեզ քո կյանքը պահել է, ինքը կոչվում է մխիթարության հոգի։ Նա քեզ, ես համոզված եմ, ես արդեն տեսնում եմ քո վրա, որ նա աշխատել է, եւ ես կարծում եմ, որ ինքը դեռ քեզ տեղերա տանելու եւ մեկ քո մասին դեռ լսելու են, Գրիգոր ջան։ Շնորհակալ եմ քեզ այսօրվա եթերի համար, իսկապես դու ինձ շատ հուզեցիր, Վարդինեի նման ինձ լացացրեցիր համարյա, մի քիչ ինձ զսպեցի, դա կարծանոչ եթե ես կարող եմ ես ցույց մի քիչ արտասվել, տղամարդուդ մի քիչ դժվարանում եմ, այսպես ասած, եւ ամեն դեպքում քեզ շատ շնորհակալ եմ ես այս վկայությունների համար, ես կարծում եմ, որ սա մեր եթերի պես պետք է որ լսես, որտեղ մենք շատերն են լսելու, որոնք իսկապես հույսը կորցրել են, հիմա հասկանում են, որ Աստված մեր ազգի հետ է։ Ուզում եմ խոսք տամ Անդրանիկին, Անդրանիկին, մենք չենք կողնորոշվում իրեն ինչպես դիմենք, ինքը ասեց ինչպես ուզում ես, այնպես էլ դիմի, ես երկուսն եմ ասում, Անդո, Անդրանիկին եք տալի խոսքը, Անդո ջան, խնդրում եմ ներկայացի, քո մասին պատմի, եւ մենք ուզում ենք նաեւ քեզ ճանաչենք մոտիկից։ Նախ ողջունեմ բոլորի, Ջորջ ջան, նախ ամենասկզբում մեծ շնորհակալությունս հայտնեմ քեզ, Քրիստինա ջան ու Գերին, այս ամեն ինչը կազմակերպելու համար, ասեմ, որ վաղուց եմ նպատակ ունեցել այս ոլորտում սովորելու, ուղղակի աշխատանքի բերումով, ֆինանսի պակասի պատճառով անընդհատ ոնց որ հետաձգվել եմ, անգամ ընկերներ ունեմ այս ոլորտում աշխատող, իրանք ինձ միշտ խրատել են, ասել են, ինչի՞ չես զբաղվում ես ամեն ինչով եւ այլն ու անընդհատ չի ստացվել, բայց այսօր ձեր օգնությամբ ես հնարավորություն ունեմ իմ նպատակը իրականացնելու, ասեմ ավելին, որպես ձեր ոնց հասկացա առաջի ուսանող արդեն, որը որ արդեն իսկ ուսանում է, իմ վրա այսօր մեծ պարտավորություն ունեմ, ամենաառաջինը ու մաքսիմալ լավ կուրսերս վերջացնեմ ու դառնամ լավ մասնագետ, որ դեր արած գործներ ոնց որ բարձր պահեմ։ Ինչ ասեմ, իմ մասին երևի մի փոքր պատմեմ, 30 տարեկան եմ, ծառայությունս էլի անցկացրել եմ Լեռնային Ղարաբաղում,
մարդումը պաշտպանականներից մեկում, պատերազմի սկսելուց հենց երկրորդ օրվանից ներգրավվել եմ, ունենալով ամսուկես տարիքի տղա երեխա, ինձ բոլորը հարցնում էին, թե ընկերներս, մոտիկներս, ուր ես գնում, ինչի համար, բա երեխեն, բա կինդ եւ այլն եւ այլն. Ես խոսքը շաքարով կտրեմ, Անդո Անդրանիկ ջան, իսկ մեր պստիկին կարող ենք տեսնել, թե քնած է։ Ճիշտն ասած, քնած է, բայց ես խոստանում եմ նկարները քեզ կուղարկեմ, Քրիստինա ջան, անպայման կտեսնես։ Շնորհակալություն, բոլորը հարցնում էին, առաջի հարցը է դեր, ինչի ես երեխուն թողում գնում, ինչի ես կնոջը թողում գնում, իմ պատասխանը եղել է մեկը, ես հենց իրանց համար էլ գնում։ Հենց առաջի րոպեից, հենց ասած վայն կոմատից դուրս գալուց, աղոթել եմ, որ բոլոր դուրս եկողները, բոլոր գնացողները անպայման վերադառնան իրանց տները։ Ցավոք սրտի տենց չի եղել, բայց ով որ հետ է եկել, ով որ մեզնից վերադարձել է, մենք բոլորը սպարտավոր ենք իրանց կյանքը շարունակենք, մեր քայլերով, մեր գործերով, մեր ամեն ինչով ապահովենք այն բացը, գոնե մինիմալ ապահովենք այն բացը, որ մնացել է մեր տեղից հետո։ Եկեք ես մենակ պոզիտիվ բաներից խոսամ, կրվեր կապած, որտեղ բացասականը ոնց որ արդեն իսկ շատ է, չեմ ուզում էլի նորից մտնենք դրա մեջ, պոզիտիվից կասեմ այն, որ կրվի ժամանակ ինձ ամենամեծ պլյուսը ու ամենամեծ լավ բանը, որ եղավ իմ հետ, իմ ընկերների ձեռքբերումն էր, մարդիկ, ում որ մի քանի օրվա ընթացքում այնքան մոտիկ ու հարազատ դարձան, որ իրանց համար պատրաստ էինք անգամ կյանք չխնայել ու մի վարկյան չէինք մտածում դրա մասին։ Դրա հետ կապված մի հատ դեպք է եղավ Մարտունու տարածքում հոկտեմբերի 20-ին, այն թեժ մարտերի ժամանակ, իմիջալոց ասեմ, այդ իմ երկրորդ ծնունդն է ոնց որ արդեն, այդ օրը ես գիտեմ ինչ մեծ հրաշքով մի քանի վարկյանում մի քանի արկի տակից փրկվել եմ ու ես էլ չեմ հասկացել, թե ոնց։ Փառք Աստծո, Նանդո ջան, փառք Աստծո քո կյանքի համար ու միանշանակ, միանշանակ փառք Աստծո, ու այդ վարկյանին ամենաառաջի միտքը, որ եղել է իմ գլխում, այդ եղել է տղերքը, իմ հաշվարկի տղերքը, որտեվ իրանք նենց դիրքում էին, որ եթե հանգարց մի հատ արկ ընկներ իրանց մոտ, հաստատ վնասվելու էին։ Ու այդ վիճակին ես որ մահապուրտ, սենց մազապուրտ մահից պրծել եմ, մի կեր փրկվել եմ, սողեսող խրամատների մեջով հասել եմ տղերքին, ասում եմ, տղերք ոնց եք, հետևիցս մյուս տղերքը, ովքեր որ իմ հետ էին, որում են ուր ես հետում, ուր ես հետում, ասում եմ ոնց չէթա, մեթամ տենամ տղերքը ոնց են, հո բան չի եղել, հո չեն վնասել, հո չեն վիրավորվել, ու փառք Աստծո այդ ժամանակ ոչ մեկին ոչ մի բան չէր եղել, ու մեկ էլ մի հատ էլ լավ, սենց պոզիտիվ բան, անկեղծ ասեմ, կինս մինչև հետ գալիս չի իմացել, որ ես հարաբաղում եմ, անընդհատ խափել եմ, ասել եմ Սիսիանում եմ, ոնց որ Նախիջևանից սահմանում ենք, այն խառը ժամանակ, որ զանգում էր բայց դեռ էլի ձեր էլի խոսքը շաքարով կտրեմ, սիրելի հայրենակիցներ, ու շատ լսում եք, չէ՞, ինչ են ասում մեր զինվորները։ Տեսնում եք, ինչպեսի վեհանձն են այս մարդիկ, որ նույնիսկ ընտանիքի խաղաղությունը պաշտպանելու համար թեև իրանք գտնվել են ամենաթեժ կետերում, ընտանիքի խաղաղության համար խնայելով ընտանիքին չեն ասել իրանց իրական գտնվելու վայրը, սա միայն խոսում է նրանց հոգու վեհանձն լինելու մասին։ Ահա այսպիսի տղաներ են կրվել պատերազմի ժամանակ, այսպիսի տղաներ են, որ գնացել են, մարտնչել են, վիրավորվել են, զոհվել են, նրանցից յուրաքանչյուրը այսպիսի հոգի ու սիրտ է ունեցել, ուղղակի ուզեցա, որ խոշորացույցը դնեմ սրա վրա, հա, որպեսզի հստակ տեսնենք, ինչպիսի անձինք են եղել այս մարդիկ, այս մեր զինվորները, որոնց մենք ցանկանում ենք օգնել։ Շարունակի Անդո ջան, խնդրեմ։ Դենց անընդհատ զանգում էր կամ հեռախոսն էի անջատում կամ չէի պատասխանում, պատասխանում էի այն ժամանակ, որ գոնե մի քիչ հանգիստ էր, կրակոցներ, պայթուններ չկար, ու ասես մի հատ դեպք, որ Ղարաբաղում ես ռոմինգ եմ անում, այնտեղ անհասանելի լինելու ժամանակ ասում եմ բարի գալուստ Ղարաբաղ Տելեկոմ, ուրեմն կինը ոնց որ հասկանում է, որ ես հնարավոր է Ղարաբաղում լինեմ, այս Ղարաբաղ Տելեկոմը լսելուց ասում եմ, դե չէ, Ղարաբաղին մոտ եմ, ուղղակի Սյունիքի տարածքում եմ, դրա համար սենց խառնվել է, մի կերպ խափելով, սենց համոզելով, հասկացնելով, որ չէ, էլի ես վտանգավոր տեղ չեմ, հանգիստ տեղի, ու ամենակարևորը ուշունիք տերեխուն էղի, դիրություն արա նորմալ, որ ես էլ գամ հասնեմ տղուս։ Մի խոսքով սենց մի կերպ խափելով
Կարացա համոզվում էլի, որ ես Ղարաբաղում չեմ, Հայաստանում եմ, հանգիստա ոչ մի մարտական գործողության չեմ մասնակցում, այնինչ ես հենց այն ամենաթեժ տեղերում եմ այդ պահին։ Բարք Աստուծո Անդո ջան, քո ընտանիքի համար, որ քեզ այդ միասին իրանք էլ անցել են այս ամեն ինչի միջով։ Մենք օրնում ենք քո զավակին, թող ինքը իր պապայի նման վեհանձն եւ տղա թե աղջիկ։ Տղա։ Տղա թե աղջիկ։ Տղա, տղա։ Իր պապայի նման լինի, ճիշտ է ասում էլի։ Իր պապայի նման այտենց վեհանձն, այտենց քաջ, ուրեմն մեծանա եւ էլի եմ ասում Փարք քո ընտանիքի համար, Անդո ջան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ինչպես տեսնում եք, ահա այսպիսին են այն մարդիկ, ովքեր մենք ցանկանում ենք օգնել։ Եթե ուշադիր եղաք, ես Երևանից նրանց փորձում եմ հարցնել պատերազմի մասին, նրանք ինձ անթադ խուսափում են, վատ բաներ չեն ասում, միայն լավ բաներն են պատմում։ Եվ իսկապես շատ մեծ գնահատականի արժանի նրանց այս վերաբերմունքը, որ ցանկանում են մեր ժողովրդին, ուրեմն այն տան փոխանցեն այն իրանց դուխը, այն իրանց քաջությունը, հարիությունը, այն բարությունը, ընկերասիրությունը եւ եղբայրասիրությունը, որ այսքան ակասում է ուրեմն մեր հասարակության մեջ, եւ պետք է մենք շատ սովորենք մեր զինվորներից, արժե որ նրանց հետ շատ հաճախ հանդիպենք, որտեւ շատ սովորելու բան ունենք։ Գերի ջան, վերջում քեզ խոսքը տամ, ավելացնելու ինչ ունես։ Ահա մի րոպե, մի հայտարարություն եմ անեմ նոր, երկու հայտարարություն միջև Գերի հետ, ուրեմն միացնել եմ սելի այնակիցներ, մեզ դիմողներից շատերի մեջ կան այնպիսի մարդիկ, որոնք ուրեմն ունեն խնդիր նոթբուքի հետ կապված։ Եթե կլինեն այնպիսի մարդիկ, թե Հայաստանում եւ թե Սփյուռքում, որ ունեն նոթբուքներ, որոնք չեն աշխատում, ես մեր Հայաստանի համարով զանգահարեք, ուղարկեք Հայաստան, մենք 2-3 հատից մի հատ նոթբուք կհավաքենք եւ կտանք մեր զինվորներին։ Ի դեպ, բարեգործական ընկերությունը ձեզ կարող է կտրոն տալ, ուրեմն այդ հանգանակության համար, ուրեմն մեր Հայաստանի հեռախոսի համարն է 374-93-26-56-32, նորից ասեմ, 374-93-26-56-32, կարող եք լալային դիմել, նա ձեզ հասցեն կտա, կարող եք ուղարկել այնտեղ եւ մենք հասցնենք մեր տեխնիկական այդ կետը, որը կարող է հավաքել այդ նոթբուքերը նրանց համար։ Իսկ եթե ցանկանաք նոթբուքներ գնել մեր զինվորների համար, նորից կարող եք դիմել ինձ, իմ հեռախոսը համարն է 818-298-1883 կամ 661-361-5314 եւ մենք կզրուցենք այդ պահով, ես կառնեմ եւ ձեր անունից կփոխանցեմ այդ նոթբուքը կամ կուղարկեմ գումար այնտեղ կառնեն եւ կտան նրանց։ Եվ մեկ հայտարություն եւս իր այնակիցներ, նրանցից շատերը մեր զինվորների ունեն անգլերենի խնդիր, որ ուրեմն չեն կարողանում անգլերեն խոսել եւ դա նրանց համար խոչընդոտ է IT ոլորտում գիտելիքներ ձեռբերելու համար։ Սելես թուրքի հայեր, ես գիտեմ, որ դուք շատ լավ անգլերեն գիտեք, ձեր մեջ կան ուսուցիչներ, դասախոսներ, որոնք դասախոսում են տարբեր համալսարաններում, տարբեր տեղեր, կազմակերպություններում եւ դպրոցներում։ Եթե ցանկանաք անվճար անհատական անգլերեն դասընթացներ անցկացնել մեր զինվորների հետ եւ վերապատրաստել նրանց գոնե basic conversational English image, որպեսզի օգնեք նրանց այդ հարցում, խնդրում ինձ հետ կապ հաստատեք, կարող եք email անեք մեզ armenia.it.education.com armenia.it.education.com կամ էլի ուրեմն այդ համարով զանգահարել 818-298-1883, խնդրում եմ Facebook-ով ինձ մի գրեք, ես չեմ հասցնում նամակները կարդալ Facebook-ի Messenger-ից, ես արդեն ձեռք եմ քաշել վաղուց, արդեն 2 տարի առաջ, ես ուղղակի չեմ կարողանում կարդալ մեսեջները, եւ այս համարով կարող եք գրել կամ WhatsApp-ով ինձ գրեք, WhatsApp-ի համարը 661-361-5314 է, այդ համարով կարող եք գրել, հուսով եմ, որ կմիանան նաեւ ոչ միայն Ամերիկայի համայնքից, այլ նաեւ երկրի աշխարհի տարբեր համայնքներից, ովքեր շատ լավ տիրապետում են անգլերենին, եւ մենք այս գործը կկարողանանք կազմակերպել։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորից, բոլոր նրանց, ովքեր արդեն հանգանակություններ կատարել են, բոլոր նրանց, ովքեր դեռ պիտի կատարեն հանգանակությունը մեր զինվորների համար, բոլոր նրանք, ովքեր կամավորագրվել են նրանց զանգերի համար, ովքեր կկամավորագրվեն նրանց անգլերեն սովորեցնելու համար, ովքեր նոթբուքեր կտրամադրեն բոլորիդ Աստված օրհնի, ես նախորոք օրհնություններ եմ արձակում ձեզ վրա։ Շնորհակալություն ձեզ։ Հիմա խոսքը տամ Գերիին, վերջնական, եւ այսպիսով ելվի ապարտենք մեր այսօրվա այս գեղեցիկ հանդիպումը։ Գերի ջան, լսում եմ քեզ։ Շնորհակալություն Քրիստինա ջան, ի դեպ շատ ճիշտ է, անգլերենը մեր առաջնային խնդիրներից մեկն է։ Մեծամասնությունը լսում եք հիմա։ Ասեմ, շնորհակալություն, անգլերենը ի դեպ մեր առաջնային խնդիրներից մեկն է,
մեծամասնությունը դիմորդների անգլերենի հետ կապված խնդիր ունեն, այսինքն ունեն կամ սկզբնական գիտելիք, կամ ոչ մի գիտելիք չունեն անգլերենի մեջ։ Ի դեպ, անգլերենի իմանալը ոչ միայն կարելի IT մեջ աշխատանք գտնել, այլ նաև ուրիշ ոլորտներում աշխատանք գտնել, ի դեպ Հայաստանում արդեն զարգանում է լոգիստիկայի, զարգանում է medical billing-ի ինդուստրիան, զարգանում է call center-ի ինդուստրիան, այսօր շատ հնարավորություններ է մեծանում, երբ որ անգլերենի իմացությունը շատանում է։ So շատ կարևոր կլինի, եթե գտնենք մի քանի հատ volunteer-ներ, որոնք կօգնեն մեզ խմբակային, թեկուզ եւ individual պարապմունքներ անեն զինվորների հետ։ Հուսամ 3-ից մինչև 4 ամսվա ընթացքում իրանք կձեռքբերեն այն գիտելիքը, որը հնարավորություն կտա իրանց աշխատանքի անցնել բարձր արտադրությամբ։ Ի դեպ, մի բան եք ուզում այն նշեի ստատիստիկայի առումով, սա ինչի է կարևոր, եթե մենք օրինակ կրթենք 1000 ուսանող IT-ի մեջ, ըստ ստատիստիկայի ամեն մի IT աշխատանք իր հետ ստեղծում է 4-ից 5 ուրիշ աշխատանքներ, այսինքն այն մարդիկ, ովքեր IT-ի մեջ են աշխատում, նրանք ինչ-որ գումար են սկսում աշխատել, որը կարող են ծախսել ուրիշ սերվիսների վրա։ So, սա մեծ խթան կլինի, այսինքն մենք ստեղծելով 1000 աշխատանք, իրականում կստեղծենք 4-ից 5000 աշխատանք Հայաստանում։ Սա այո, ամենամեծ ներդրումներից մեկն է անելու։ So, մարդկանց մեջ ներդրում կատարելով մենք ամենամեծ ներդրումը կանենք պետության մեջ։ Ամեն։ Այո, եւ ասեմ, որ այդ ներդրումներն էլ այնքան մեծ չեն։ Ցանկացած թուրքը հայ կարող է իրեն թույլ տալ անել դա, եւ ընդամենը հովանավորությունը $200-$300 մեկ կուրսի համար, զինվորներ կլինեն, որ կվերցնեն 2 կուրս, 3 կուրս, այսինքն միջև $500 սահմաններում եք տային դա։ Ես կարծում եմ, եթե մենք հրաժարվենք, ես գիտեք, պատերազմի օրին ես հիշում եմ, որ շատ թուրքը հայ նույնիսկ իրենց ավտոմեքենան փոխեցին։ Իրենց լաքսուրի ավտոները տարան փոխեցին ավելի հարմարավետ եւ ավտոմեքենաներ, որպեսզի այդ տարբերությունը payment-ի ուղարկեն Հայաստան։ Այսինքն խնայեն $200, $300 ինձ payment-ի մեջ եւ ուղարկեն Հայաստան։ Սփյուռքահայեր կան, որ շատ այլ տեղեր իրենց ուրեմն խնայողություններ ացին։ Ես ինչպես գիտեք, 2 ամիս փողոցում էի ապրում, եթե քիշեք այդ ժամանակները տուն չէի գնում, հետեւապես եւ ուտելիք չի առնում, բենզինն էլ եւ քան որ չէի տեղաշարժվում, նստածույց էի, հա, ամենտեղ նստած էի, չէի էլ քշում, ուրեմն բենզինի վրա խնայում էի, ուտելիքի վրա խնայում էի, քան որ մեր հայրենակիցները ինձ ծրի, այսպես ասած ուտելիք բերում էին այնտեղ, եւ այսպեսով այդ բոլոր խնայողությունները ես ամսվա վերջում հավաքում էի, շաբաթվա վերջում ուղարկում էի համահայկական հիմնադրամ։ Հիմա մենք եթե մտածենք, կարող ենք իսկապես շատ տեղեր խնայել։ Շատ տեղեր կարող ենք Starbucks-ի կոֆեներից հրաժարվել մի ամիս եւ հավաքել այդ գումարը, ուղարկել նրանց եւ փոխել նրանց կյանքերը, հասկանու՞մ եք, այս ամենը շատ հեշտ է կազմակերպելը։ Եւ ես կոչ եմ անում Սփյուռքահայերին, ուղղակի մտածեք, որ այս տղաները ձեր եղբայրներն են, ձեր տղաներն են, ձեր թոռնիկներն են, որոնց համար դուք կկարողանաք ինչ-որ մի բան անել կյանքը փոխելու համար, եթե ունենայիք հնարավորություն, ասում չէ կանի, ես համոզված եմ, որ կանեիք, եւ ես համոզված եմ, որ այս մեր Սփյուռքահայերի համար կանեն։ Եթե ուզում ենք 1000 հոգու հովանավորենք, դա ընդամենը 1000 հոգի նվիրված մարդկանց է պահանջում, կամ միջև 2000 հոգի, որպեսզի այդ տղաները կարողանան սովորեն, եւ իսկապես նրանց աշխատանքը, նրանք առնելու են այդ գումարը, աշխատելու են եւ ծախսելու են Հայաստանի մեջ, իսկապես կյանքի բարելավում ապարելով նաեւ մյուս մարդկանց համար, ովքեր այսօր Հայաստանում են և փորձում են իրենց ընտանիքը պահել, հայրենիքում մնալ, չարտագաղթել եւ հայրենիքը պահել մեր եւ իրենց համար, իրենց սերունդների եւ մեր սերունդների համար։ Շնորհակալ եմ ձեզնից բոլորից։ Գերջյան, ինչ որ բան կավելացնելու։ Ոմա չէ։ Այսքանը ես դրել եմ PayPal-ի, ուրեմն link-ը դրել եմ GoFundMe link-ը, ինչպես նաեւ Facebook-ի link-ը, հեռախոսը համարները նույնպես գրված է վիդեոյի վերևում, նաեւ կոմենտներում դրել եմ, կարող եք զանգահարել, եթե այլ տարբերակ